կկատարեն առևտուր, հողի, ցուլը, ինչպես գիտեք, առևտուրն է, ռեսուրսներն են, գումարներն են, հուսանք, որ մեզ համար այդքան ցավոք չլինի, այնտեղ կորոշվի հարցը եւ Արցախի եւ Հայաստանի անբարենպաստ դիրքեր Արցախի լուսնի հետ հնարավոր է այդ ժամանակ ճանապարհը բացեն, բայց հնարավոր է միակողմանի լինի, որտեղ Սատուրնը ձկների կենդանակերպում այն կարծես հայաթափման վտանգ կա այդ դիրքավորման մեջ։ Դրական տարի է ջրի եւ հողի ազդեցության տակ ծնվածների համար, նշեմ, այդտեղ ջուր, ցուլ, կույս դրանք։ Նոր տարին մենք սկսել ենք նոր տենդենսներով, նոր մեծ հնարավորություններով։ Ճակատագրական այդ իրադարձությունները տեղ են ունենում մանավանդ այն մարդկանց մոտ, որոնք ծվել են հենց ցխավարումների ժամանակ, եւ նաեւ իրենց այս մոտակա ժամանակներ մենք ունենք հոկտեմբերի կեսերին արդեն ցխավարումներ, բարդ իրավիճակներ լինելու։ Երբեմն լինում է, որ քարտեզները ուղակի անփոփոխ են մնում, որտեղ անփոփոխ եւ անկոտրում են լինում այդ քարտեզների տերերը, դրանք կարող են լինել այդտեղ ջուր, խոյ, խեցգետին եւ կշեր։ Երբ որ տատիկները այո զբաղվում են սև գործերով, մոգությամբ, իրենց թորնիկների վրա է այդ ամենը, եւ ես շատ եմ եղել, երբ որ քարտեզները դիտարկում, հարցնում եմ, մայրական կողմից կա ինչ որ մեկը, որը զբաղվել է մոգությամբ, ասում են այո, մայրական տատիկս եւ նաեւ հայրական տատիկս, այո, այդ անձկները եւ այդ բարդ բացասական ինֆորմացիան հնարավոր է, որ հենց այդ միջոցով փոխանցվի երեխաներին։ Մայրական անձկը ամենավատ, չգիտեմ, խոսքն է, դա չարիք է, մի ասեք ձեր երեխաներին կամ ձեր հարազատներին, կգա մի պահ, երբ դուք ուղղակի չեք կարող նրանց ներողություն խնդրել, ուշ կլինի։